Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Որպես եվրոպական հանձնաժողով կողմ ենք վիզաների ազատականացման երկխոսության բանակցությունները սկսելուն, ինչքան հնարավոր է շուտ։ Վիզայի ազատականացման շուրջ քննարկումները կակտիվանան վարչապետի բրյուսելյան այցը ավարտվել է։ Եվրամիությունը Հայաստանի առջև աշխարհակաղակական պայմաններ չի դնում Ռուսաստանի հետ էլ գործելավոր ջթափանցիկ է։ Վարչապետ Փաշինյանը հարցազրույցներ է տվել ռուսականի Դարտասին և Եվրանյուզին։ Հայաստանում ավտորիտար կառավարություն կամ բռնապետություն ստեղծելու վտանգը ոչ մի շանս չունի։ Հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալ նախագահը գիտության ասպարեզում ներդրած ավանդի համար պարգևատրել է անվանի ֆիզիկոսին։ Ուսանողները հնարավորություն կունենան վարձը վճարել ամսի ամիս, իսկ 27 տարին լրացածները և չծառայացները վճարով ազատվել քրեական պատասխանատվությունից։ Օրինագծերի քվեարկություն ազգային ժողովում առաջարկներ ընտրական օրենսդրության փոփոխության շուրջ։ Հերթագրում 56 հերթագրված, 3.5 ժամ տևած հարց ու պատասխան։ Պատգամավորների հարցերը կառավարությանը։ Կանանց հավասարեցնում են տղամարդկանց և իրենց հանդեպ դրվում են նույն խնդիրները։ Շնորհակալություն, ես իհարկե կողմ եմ կանանց և տղամարդկանց իրավահավասարությանը, բայց կանայք երեխաներ ունենալու առանձնահատկություն ունեն։ Կանխատեսվող տնտեսական ցուցանիշների և մարտահրավերների մասին հեռանկարի տաղավարում տնտեսագետ Բագրատ Ասատրյանն է։ Ինձ վրա ամենաբար կրակելը Մարտիրոս Հակոբյանը։ Պատարել եք մեզ։ Դուք կոնկրետ դու։ Այսինքն 5 տուժողների ցուցմունքները լսեցին ընդամենը 2 ժամում։ ՊՊՑ գնդի գրավման գործը քննող դատավորը պնդում է, որ դրամփակ քննությունը բարձրացրել է աշխատանքի արդյունավետությունը։ Մենք իսկապես կորցրել ենք մեծ մարդը։ Սուրեն Հարությունյանի հոգեհանգիստը Երևանում վերջին հրաժեշտ են տվել խորհրդային Հայաստանի վերջին ղեկավարին։ Բուգատին պատրաստվել է ընդամենը 1 օրինակով և անմիջապես վաճառվել է մասնավոր հավաքորդի, որի անունը չի հայտնվում։ Որոնք են աշխարհի ամենաթանկ, ամենաարագընթաց ու ամենաարտասովոր ավտոմեքենաները։ Ժնևի ավտոսալոնում իրենց նորույթներն են ներկայացրել ավելի քան 200 ընկերություններ։ Հորիզոնի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Ավարտվել է վարչապետի աշխատանքային այցը Բելգիա։ Որոնք են այցի արդյունքները։ Նիկոլ Փաշինյանը բարձր մակարդակի հանդիպումներ է ունեցել Եվրամիության կառույցների ղեկավարների հետ։ Քննարկման առանցքում են եղել Հայաստան, Եվրամիություն, համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը, վիզաների ազատականացման գործընթացը և Հայաստանի Հանրապետության կառավարության նախաձեռնած բարեփոխումները։ Ողջունելով վարչապետի այցը Բրյուսել, Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ, Եվրոմիության արտաքին հարաբերությունների և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ֆեդերիկա Մոգերինին վերահաստատեց, Եվրոմիությունը պատրաստ է շարունակել աջակցությունը Հայաստանում տեղի ունեցող ժողովրդավարական բարեփոխումներին։ Հայկական կողմի դիրքորոշումն էլ հնչեց. Եվրոպական միությունը Հայաստանի վստահելի գործընկերն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շեշտեց, Հայաստանում տեղի ունեցած քաղաքական փոփոխություններն ավելի սերտացրին արժեքային ընդհանրություններ ունեցող Հայաստանի և Եվրոմիության կապերը։ Բարձրաստիճան փոխայցերը շարունակական են, հետևաբար Հայաստան-Եվրոմիություն քաղաքական երկխոսությունը բարձր մակարդակի վրա է։ Լեռնային Ղարաբաղի մասին էլ մտքեր փոխանակեցին, Ղարաբաղյան հիմնախնդիրը պետք է կարգավորվի խաղաղ ճանապարով, երկկողմ դիրքորոշումն է։ Հանդիպումների օրակարգը խիտ էր, անկաշկանդ մթնոլորտում ընթացավ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ժան-Կլոդ Յունկերի հետ հանդիպումը։
Մեր հաջորդ քայլը ժողովրդավարության խորացումն է հեղափոխական փոփոխությունների եւ տնտեսական բարեփոխումների միջոցով, արդեն համատեղ ճեպազրույցի ժամանակ հայտնեց Նիկոլ Փաշինյանը։ Ուրախ եմ նշել, որ նախագահ Յունկերի հետ մենք ունենք ընդհանուր ըմբռնում առ այն, որ պետք է շարունակենք եւ ընդլայնենք մեր համագործակցությունը Եվրոպական Միության հետ։ Նշված խնդիրների լուծման եւ կառավարության հավակնոտ բարեփոխումների օրակարգը կյանքի կոչելու համար Եվրամիության տեխնիկական ու ֆինանսական աջակցությամբ։ Այդ աջակցությունը Հայաստանի կառավարությանը թույլ կտա արագացնել բարեփոխումները եւ դարձնել ավելի արդյունավետ։ Քննարկման առանցքումը եղել Եվրոմիություն Հայաստան համապարփակ եւ ընդլայնված գործընկերության մասին համաձայնագիրը, սա կարևոր հարթակ է, ընդգծեց վարչապետը։ Հայաստանի ղեկավարությունը բազմաթիվ առիթներով իր նվիրվածությունն ու քաղաքական կամքն է ցուցադրել այս փաստաթղթի արդյունավետ իրականացման հարցում։ Վարչապետի համոզմամբ վավերացման գործընթացն արագացնել է պետք։ Եվրամիության ղեկավարության հետ իմ բոլոր հանդիպումների ժամանակ մենք քննարկել ենք վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկի կարևորությունը, որը շարունակում է մնալ մեր երկկողմ հարաբերություններում գերակա առաջնահերթություն։ Ես հայցել եմ նախագահ Յունկերի անձնական ներդրումն այս հարցում։ Բարի գալուստ Բրյուսել, պարոն վարչապետ, Յունկերը ողջունեց Փաշինյանին ու շեշտեց. Ձեր ղեկավարած քաղաքական ուժի հաղթանակը լավ նորություն է Հայաստանի եւ մեզ համար։ Վարչապետը բարեփոխումները եւ Եվրոպական Միության հետ համագործակցությունը դրել է իր օրակարգի կենտրոնում եւ մենք ողջունում ենք դա։ Ինչքան ավելի շատ Հայաստանի Հանրապետությունը բարեփոխվի, այնքան ավելի շատ մենք աջակցենք Հայաստանի Հանրապետությանը եւ ֆինանսապես եւ քաղաքականապես։ Վիզաների ազատականացման ռեժիմի մասին խոսելիս Յունկերը տեղեկացրեց. Տեխնիկական պայմաններն արդեն բավարարված են, ժամանակն է բոլոր անդամպետությունների հետ համագործակցել այս հարցի շուրջ միասին առաջ շարժվելու համար։ Մենք որպես Եվրոպական հանձնաժողով կողմ ենք վիզաների ազատականացման երկխոսության բանակցությունները սկսելուն, ինչքան հնարավոր է շուտ։ Սա կարևոր է եւ Հայաստանի եւ Եվրոմիության համար։ Սա մի հարց է, որին շատ նվիրված ենք, ուզում ենք, որ ավելի շատ հայեր ճամփորդեն Եվրոմիություն եւ հակառակը։ Ոչ միայն պետություններն ու կառավարությունները, այլև հասարակ մարդիկ պետք է շփվեն միմյանց հետ։ Ժամանակի սղության պատճառով Ժան-Կլոդ Յունկերը լքեց սրահը խոսքը փոխանցելով Եվրոմիության հանձնակատար Յոհանես Հանին։ Լրագրողները հնարավորություն ունեցան հարցեր հնչեցնել։ Դրանցից մեկը վերաբերում էր Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորմանը այս հարցում, Եվրոմիության աջակցությանը եւ Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների հանդիպումներին։ Գիտեք, որ մեր շփումները կրել են ոչ պաշտոնական բնույթ եւ Ղարաբաղի հարցի կարգավորման եղանակների եւ նրբությունների մասին ընդհանրապես չենք խոսել, արդեն ասել եմ Թեհրանում, որ առաջիկա մեր հանդիպումը նվիրված է լինելու այդ թվում նաև ֆորմատի շուրջ քննարկումներին, որովհետև մենք կարծում ենք եւ մեր դիրքորոշումը չի փոխվել, որ անհրաժեշտ է հարցի կարգավորման արդյունավետ կարգավորման համար նախ եւ առաջ արդյունավետ ֆորմատ ստեղծել, որի նպատակը պիտի բանակցային գործընթացին Լեռնային Ղարաբաղի մասնակցությունը ապահովել։ Նոր վարչապետի պաշտոնավարության ժամանակ հնարավորություն ստեղծվեց առաջնորդների արտգործնախարարների միջև նոր հանդիպումներ անցկացնելու համար։ Դա արդեն իսկ առաջընթաց է։ Ինչ վերաբերում է մեր աջակցությանը, կարծում եմ, որ պետք է թողնենք ամեն ինչ գործող ֆորմատով։ Նոր չստեղծենք։ Շատ կարևոր է փոխվստահությունը խորացնելը, եւ մենք դրսից որպես Եվրոմիություն ինչ կարող ենք անել։ Մենք կարող ենք ամբողջ տարածաշրջանին աջակցել, կարող ենք նպաստել երկրների միջև համագործակցությանը տարբեր ոլորտներում։ Մենք պետք է աջակցենք, բայց միայն կողմերի խնդրանքով եւ պահանջով, որովհետեւ կողմերը գիտեն ինչ անել, ինչպես աշխատել միմյանց հետ։ Այսպիսով Բրյուսել կատարած երկօրյա ու երկրորդ այցի օրակարգը սպառվեց։ Գոհար Սարգսյան, Հորիզոն։ Euronews-ի թղթակից Անդրեյ Բեկետովը Բրյուսելում հարցազրույց է ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Նա նախ հետաքրքրվել է, թե Հայաստանում ինչպիսի փոփոխություն է ենթարկվում արտաքին քաղաքականությունը։ Երևանը դեռ պահպանում է հավասարակշռությունը Մոսկվայի եւ Բրյուսելի միջև։ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ չի կարծում, թե հավասարակշռելը ճիշտ ձևակերպում է։ Հայաստանի արտաքին քաղաքականության կարևորագույն նպատակն է անկախությունը դարձնել ավելի ուժեղ, պաշտպանել ինքնիշխանությունը, անվտանգությունը։ Euronews-ի թղթակիցը հարցրել է նաեւ, թե հնարավոր է արդյոք, որ հայերի ներկայիս սերունդը ճանաչի միայն մեկ ազգային առաջնորդի, Նիկոլ Փաշինյանին, եթե նա կրկին ու կրկին վերընտրվի։
Նորմալ է, եթե ինձ ընտրեն ազատ և ժողովրդավարական ընտրությունների միջոցով, բայց Հայաստանում ավտորիտար կառավարություն կամ բռնապետություն ստեղծելու վտանգը ոչ մի շանս չունի։ Ժողովրդավարությունը բխում է մեր ժողովրդից և մեր ազգային արժեքներից։ Վարչապետը հարցազրույց է տվել նաև ռուսական տաս գործակալությանը, Բրյուսել կատարած աշխատանքային այցի և հայ-ռուսական հարաբերությունների մասին։ Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարը շեշտել է, որ Եվրամիությունը Հայաստանի առջև աշխարհաքաղաքական պայմաններ չի դնում։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի հետ հարաբերություններին, ապա Փաշինյանը ասել է, որ ռուս գործընկերների հետ թափանցիկ գործելաոճ ունեն։ Սա Եվրոմիություն կատարած ձեր երկրորդ այցն է, առաջինը 2018 թվականի հուլիսին էր։ Որն է ձեր այցի նպատակը, ինչ եք պատրաստվում քննարկել Բրյուսելում։ Այս այցը կոնկրետ նպատակ ունի. Եվրոպական միության ներկայացուցիչների հետ քննարկել Եվրամիություն Հայաստան համապարփակ և ընդլայնված գործընկերության մասին համաձայնագրի իրականացումը։ Ուզում եմ ընդգծել կարևոր հանգամանք, այդ գործընթացում բացարձակ թափանցիկ ենք մեր ռուս գործընկերների հետ։ Կարևոր է նաև, որ Եվրոպական միությունն աշխարհակաղակական և ներքին քաղաքական հարց կամ պայման չի դնում այս գործընթացում։ Այդ համագործակցությունը վերաբերում է միայն Հայաստանի ներքին ժողովրդավարական բարեփոխումներին, հատկապես նախորդ տարի երկրում ընթացած փոփոխություններից հետո։ Ձեր վարչապետության օրոք մի քանի անգամ հանդիպել եք Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Արդյոք ծրագրել եք նոր հանդիպումներ։ Իհարկե, այո, այս տարի մենք մի քանի անգամ հանդիպում կունենանք, օրինակ ԵՏՄ գագաթնաժողովի շրջանակներում։ Բացի դրանից հույս ունեմ, որ այս տարի կգայանա Վլադիմիր Պուտինի պաշտոնական այցը Երևան և իմը Մոսկվա։ Հայտնի է երբ։ Ոչ, մենք հիմա քննարկում ենք կոնկրետ ամսաթիվ։ Վերջին քննարկումը մեկ շաբաթ առաջ էր։ Ես հեռախոսազրույց եմ ունեցել Ռուսաստանի նախագահի հետ, այդ հարցը քննարկել ենք հեռախոսազրույցի ընթացքում։ Մեր աշխատակազմերը հիմա քննարկում են դա։ Բացի դրանից, ոչ միայն Ռուսաստանի նախագահի հետ են նախանշվում հանդիպումներ, այլև վարչապետ Դմիտրի Մեդվեդևի։ Ապրիլի 29-ին Երևանում կընթանա ԵՏՄ միջկառավարական համաժողովը, բոլոր վարչապետները, այդ թվում Դմիտրի Մեդվեդևը, կժամանեն Երևան։ Որն է հայ-ռուսական բանակցությունների այսօրվա օրակարգը։ Դուք գիտեք, որ նախորդ տարի Հայաստանում տեղի ունեցել ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխություն, և մեզ համար շատ կարևոր է, որ Ռուսաստանի հասարակության բոլոր շերտերը ճիշտ հասկանան դրա բնույթը, պատճառները։ Ցավոք, մինչ այժմ Ռուսաստանի փորձագիտական որոշ շրջանակներ փորձում են Հայաստանում տեղի ունեցածը ներկայացնել որպես, այսպես ասած, գունավոր հեղափոխություններից մեկը։ Մինչդեռ մեզ համար շատ կարևոր է, որ մեր ռուս ընկերները և գործընկերները հասկանան, որ տեղի ունեցածը չունի աշխարհակաղակական բովանդակություն և ոչ մի արտաքին ուշ ներգրաված չի եղել գործընթացում։ Դա ազգային և իմ արժանապատվության հարցն է։ Մեզ համար շատ կարևոր է լինել վստահելի գործընկեր, և մենք այդպիսին կլինենք բոլոր նրանց համար, որոնց ինքներս ենք համարում վստահելի գործընկեր։ Այս հարցում ոչ մի կասկած լինել չի կարող, իսկ նրանք, ովքեր վստահելի գործընկերներ չեն, մենք պետք է գնահատենք, արդյոք պետք է նրանց համարենք վստահելի գործընկեր։ Ինչպիսին է Երևանի դիրքորոշումը ԱՊՀ ԵՏՄ գործակցության շրջանակում։ Այդ միություններն ապացուցել են իրենց կարևորությունը, դրանք կարևոր են Հայաստանի համար։ Կարծում եմ, իմ գործընկերները դրա հետ համամիտ են, բայց մեզ անհրաժեշտ է աշխատել դրանք ավելի արդյունավետ դարձնելու ուղղությամբ։ Եթե կազմակերպությունն ապացուցել է իր կարևորությունը, դեռ չի նշանակում, թե այլևս պետք չէ զարգացնել։ Որ ուղություններն է Հայաստանը համարում առաջնահերթ Ռուսաստանի հետ տնտեսական գործակցության հետագա զարգացման համար։ Իհարկե, դա առաջին հերթին ԵՏՄ-ն է։ Փաստ է, որ ԵՏՄ-ի շրջանակներում մեր կարևորագույն տնտեսական գործընկերը Ռուսաստանն է։ Մի կողմից դա լավ է, իսկ մյուս կողմից ստիպում է մտածել այն մասին, որ հարաբերությունները պետք է ավելի զարգացնել։ Բայց մեզ համար կարևոր է նաև, որ ԵՏՄ-ը անդամ այլ երկրների հետ ևս առևտրաշրջանառությունը լինի լավ մակարդակի վրա, դա կնշանակի նշված միության բնականոն զարգացում։ Ինչպես են ընթանում ռուսական գազի գնի իջեցման վերաբերյալ բանակցությունները։ Բանակցություններն ընթացքի մեջ են, հույս ունեմ, որ այս տարվա ընթացքում մեզ կհաջողվի լուծել այդ հարցը, որովհետև դա կարևոր է ինչպես Ռուսաստանի հետ երկկողմ հարաբերությունների զարգացման, այնպես էլ ընդհանուր առմամբ ԵՏՄ տեսանկյունից։ Չէ՞ որ ԵՏՄ էությունը կանում է նրանում, որ ստեղծվի միասնական տնտեսական տարածություն, որպեսզի այդ միասնական տնտեսական տարածությունն ամբողջանա, անհրաժեշտ է, որ էներգակիրների գները, որոնք ազդում են արտադրանքի ինքնարժեքի վրա, լինեն հավասար միմյանց հետ։ Դրա համար էլ, եթե
միևնույն արտադրանքի ինքնարժեք Հայաստանում ավելի բարձր լինի, քան Բելարուսում, Ռուսաստանում, Ղազախստանում, էներգակիրների գների պատճառով, ապա ըստ էության դա կհարվածի ԵՏՄ-ին։ Այս հարցը մենք քննարկում ենք ոչ միայն ռուս գործընկերների, այլև ԵՏՄ տնտեսական և միջկառավարական համաժողովների ընթացքում, այլ ֆորմատներում։ Որն եք համարում ձեր գլխավոր ձեռքբերումը վարչապետի պաշտոնում, մոտ ապագայում ինչ խնդիրներ եք ձեր առջև դնում։ Չէի ցանկանա խոսել ձեռքբերումների մասին, որոնք արդեն ունենք, դրանք ոչ թե իմ, այլ մեր ժողովրդի ձեռքբերումներն են։ Իմ գլխավոր նպատակն է, որ իմ վարչապետի պաշտոնում եղած ժամանակաշրջանը լինի ավելի հաջող մեր ժողովրդի, Հայաստանի Հանրապետության, Լեռնային Ղարաբաղի համար, նաև մեր արտասահմանյան գործընկերների համար։ Նախագահ Արմեն Սարգսյանը ընդունել է Համաշխարհային բանկի Հայաստանի գրասենյակի տնօրեն Սիլվի Բոսուտխոյին։ Նախագահը ասել է, որ միջազգային ֆինանսական կառույցների Համաշխարհային բանկի հետ աշխատանքը շատ կարևոր է մեր երկրի համար։ Գրասենյակի տնօրենը իր հերթին շեշտել է, որ կառույցում պատրաստվում է Հայաստանի հետ առաջիկա 4 տարվա համագործակցության առաջնահերթությունները սահմանող երկրի գործընկերության շրջանակ ռազմավարական փաստաթուղթը։ Այն հիմնված է լինելու 3 հիմնասյուների վրա՝ արտահանման խթանում և մրցունակություն, մարդկային կապիտալի զարգացում և բնապահպանություն և ռեսուրսների կառավարում։ Նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով գիտության ասպարեզում ներդրած ավանդի համար անվանի ֆիզիկոս, Գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս Դավիթ Սեթրակյանը պարգևատրվել է հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալով։ Արմեն Սարգսյանը այսօր այցելել է անվանի ֆիզիկոսին և հանձնել Հայաստանի Հանրապետության պետական բարձր պարգևը։ Արմեն Սարգսյանը ջերմ զրույց է ունեցել իր բաղեմի դասախոսի հետ, հիշել համալսարանական ուսանողության տարիները։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագիրը գիտության ասպարեզում ներդրած ավանդի համար Դավիթ Սեթրակյանին պարգևատրել հայրենիքի մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալով։ Ազգային ժողովում այսօր կայացել է 7-րդ գումարման 2-րդ նստաշրջանի հերթական նիստը։ Նիստի օրակարգում ընդգրկված էին սահմանված կարգի խախտմամբ պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիների մասին և կրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքներում փոփոխություններ կատարելու մասին նախագծերը, որոնցից առաջինը ընդունվել է 2-րդ ընթերցմամբ և ամբողջությամբ, իսկ 2-րդը առաջին ընթերցմամբ։ 7-րդ գումարման խորհրդարանն ընդունեց իր առաջին օրենքները։ 2 օրենք, երկուսն էլ ընդդիմության կողմից առաջարկված։ Առաջին ընթերցմամբ ընդունվեց Բարգավաճ Հայաստան Կուսակցություն խմբակցության անդամ Տիգրան Ուրիխանյանի նախագիծը, որով առաջարկվում է ուսանողներին հնարավորություն տալ ուսման վարձերը վճարել ամսե ամիս։ 2-րդ ընթերցմամբ ու միաձայն ընդունվեց նաև Լուսավոր Հայաստան խմբակցության անդամ Գևորգ Գորգիսյանի ներկայացրած նախագիծը, որով բանակից խուսափած ու 27 տարեկանը լրացած քաղաքացիներին թույլ է տրվում վճարի դիմաց ազատվել քրեական պատասխան հատվությունից։ Քվեարկությունից հետո խորհրդարանը շարունակեց աշխատանքը, այլ կերպ ասած 3 կիսատ թողած այսօր ավարտին հասցրեցին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մկուչյանը խորհրդարանում 3 ներկայացրել էր 2018 թվականի դեկտեմբերի 9-ին արտահերթ խորհրդարանական ընտրությունների կազմակերպման և անցկացման ընթացքը։ Այսօրվա նիստում իմ քայլը խմբակցության պատգամավոր Համազասպ Դանելյանն իր ելույթում որպես կարևոր խնդիր առանձնացրեց այն, որ այսուհետ պետք է անել հնարավոր ամեն բան, որ այլևս ընտրությունների օրինականությունը կասկածի տակ չդրվի, ու կարևոր որից քննարկումներն արդեն հաջորդ համապետական ընտրություններին նախապատրաստվելու և ընտրական օրենսգրքի պատշաճ փոփոխություններն իրականացնելու համատեքստում։ Համազասպ Գրիգորյանը նաև բարձրաձայնեց, որ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովում Հայաստանում անցկացված խորհրդարանական ընտրությունները ևս ստացել են ամենաբարձր գնահատականը։ Իմ քայլի խմբակցության մյուս պատգամավորը Վահագն Հովակիմյանը նախ ցանկացավ արձագանքել Սերգեյ Բագրատյանի 3 հնչեցրած մեղադրանքին, բայց պարզվեց թյուրում բռնում է։ Սերգեյ Բագրատյանը պարզաբանեց. Ինչ է նշանակում պասիվ վազդեցություն։ Դա նշանակում է, երբ որ դու ոչինչ չես ասում, մարզպետը գյուղապետին ոչինչ չի ասում, բայց գյուղապետը որոշում է, որ քանի որ մարզպետը այս իշխանությունից է իշխանության, ես պիտի քվեարկեմ իրեն։ Այսինքն քաղաքացու մասին է խոսքը, որին պետք է կարողանանք ճիշտ դաստիարակել քաղաքական իմաստով։ Եթե մենք ասում ենք մութ է, չի նշանակում, որ դա մութ է, դա նշանակում է լույսի բացակայություն, պարոն Միրզյան։ Իրավիճակը հարթվեց Վահագն Հովակիմյանն անցավ իր ելույթին։ Նախ մի փոքր հետ գնալով հիշեցրեց, որ Հայաստանում տեղի են ունեցել 6 խորհրդարանական, 5 նախագահական ընտրություններ և 3 հանրակվե, բայց այդ բոլոր ընտրություններից հետո ընդդիմությունը բողոքի ալիք է բարձրացրել։
Ամեն անգամ ընտրությունների ավարտից հետո այդ բողոքի ալիքը զսպելու համար, այսպես ենք, մեղադրյալի աթոռին նստացնում էին ընտրական օրենսգիրքը, այսինքն մեղավորը պարզում էր, որ ընտրական օրենսգիրքն է, ընտրական օրենսգիրքը փոխվում էր, բայց ընտրությունների նկատմամբ հանրության վստահությունը չէր փոխվում։ Ըստ պատգամավորի, վերջին խորհրդարանական ընտրություններն ապացուցեցին, որ նույն օրենսդրությամբ հնարավոր է ունենալ հանրության լիարժեք վստահությունը վայելող ընտրություն։ Այս մասին փաստում է նաև Տիգրան Մուկուչյանը իր եզրափակիչ ելույթում։ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցան ընտրություններ, որոնք լիարժեք կարելի է անվանել ազատ, արդար, ժողովրդավարական, թափանցիկ, եւ որ ամենակարևորն է, մենք ամեն անգամ, երբ քննարկում էինք տեղի ունենում զեկույցի հետ կապված, միշտ ըստեղության կարևորում էինք ընտրական համակարգի նկատմամբ վստահության խնդիրը։ Արտահերթ ելույթի իրավունքով խոսեց նաև ԱԺ նախագահ Արարատ Միրզոյանը, օդն ու ընտրությունները համեմատելով իրար հետ. Եթե օդը մեր օրգանիզմի կենսագործունեության համար է պարտադիր պայման, ապա ընտրություններն էլ այն հիմքն ու հիմնական պայմանն են, որով ժողովրդավարություն կոչված համակարգը կարող է գոյություն ունենալ։ Արարատ Միրզոյանը նաև առաջարկ հնչեցրեց քաղաքական ուժերին։ Ընտրական ինստիտուտները ևս ունեն կատարելագործման կարիք, և ես ուզում եմ օգտվեմ առիթից և քաղաքական ուժերին հրավիրեմ ընտրական բարեփոխումների մշակման փուլ սկսելու միասնական ջանքերով։ Ազգային ժողովի նախագահը նաև նշեց, որ սահմանադրական սահմանափակումներ և խոչընդոտներ չկան, ու միավորվելու դեպքում կարող են ավելի արմատական փոփոխություններ մշակել ու իրականացնել։ Սաթենիկ Հայրապետյան, Հորիզոն։ Շարունակում ենք թողարկումը։ Ազգային ժողովում կառավարության ներկայացուցիչների հետ հերթական հարցու պատասխանի օրն էր։ Գործադիրի ներկայացուցիչները հարցեր տալու համար հերթագրվել էր 56 պատգամավոր։ Շուրջ 3.5 ժամ տևած հարցու պատասխանի ընթացքում խորհրդարանականները հետաքրքրվել են Ղարաբաղյան խնդրի կարգավորման գործընթացից, պետական կառավարման համակարգի օպտիմալացումից, աջ ղեկով մեքենաների ներկրումից և ընդհանրապես տնտեսական փոփոխություններից։ Հետևելով Բաքվի թե հասարակական թե քաղաքական արձագանքներին վերջին օրերին, ըստ էության Բաքուն փորձում է ազդակներ հղել եւ միջազգային հանրության ներկայացնել, որ նոր կառավարությունը դիրքորոշում է կոշտացնում Արցախի հարցում, խնդիրներ ստեղծելով բանակցային գործընթացում։ Ես կցանկանայի արձագանք լսել, թե ինչպես եք որակում այդ հայտարարությունները։ Արվում են հայտարարություններ, որոնք ակնհայտ են դարձնում, որ Ադրբեջանի կառավարությունը, իշխանությունը չել մտածում, որ հարցի կարգավորման որևէ տարբերակ պիտի ընդունելի լինի նաև Ղարաբաղի ժողովրդի և Հայաստանի ժողովրդի համար, և մենք այս իրավիճակում ընդամենը հավատարիմ ենք մնում մեր դիրքորոշմանը, մնալ ադեկվատ իրավիճակին։ Արդյոք մեր դիրքորոշումը, դիրքորոշման հստակեցումը հասկանալի է մեր միջազգային գործընկերների համար։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը հստակ իր դիրքորոշումը արտահայտել է, իր Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ունի ինքնորոշման իրավունք, և Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետք է կարողանա օգտվել այդ ինքնորոշման իրավունքից, և ինչ վերաբերվում է միջազգային հանրությանը, կարծում եմ ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում արձանագրվել են այն սկզբունքները, որոնց շրջանակում պիտի տեղի ունենա լուծումը, և այդ սկզբունքների մեջ կարևոր է, որ ժողովրդների ինքնորոշման իրավունքը արձանագրված է։ Ունեք արդյուն խնդրի լուծման ուղիներ, որոնք են այդ ուղիները, Հայաստանի Հանրապետության քաղաքացում հնարավորինս արագ հայրենիք վերադարձը կազմակերպելու համար։ Կարեն Ղազարյանի ներկայացուցիչները, Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, գանգատ են ներկայացրել, նաև պահանջել են հրատապ միջոց կիրառել, և հիմա այդ գանգատը քննվում է, ու Հայաստանի Հանրապետությանը անպայման կծանուցվի, ու Հայաստանի Հանրապետությունը կներգրավի որպես երրորդ կողմ։ Բացի դրանից, Հայաստանի Հանրապետության կառավարությունը օգտագործում է բոլոր գործիքներն ու միջոցները, դիվանագիտական, որպիսի, և նաև հումանիտար միջոցները գործադրում, որպիսի Կարեն Պետրոսյանի կյանքը ապահովվի և երաշխավորվի, միևնույն ժամանակ ամեն ինչ արվում է նրան վերադարձնելու համար Հայաստանի Հանրապետություն։ 18 թվականի պետական բյուջեի կապիտալ ծախսերը 17-ի նկատմամբ
85 միլիարդ դրամով նվազել է եւ նաեւ 18 թվականի կատարողականը բյուջեի եւ նախատեսվածից թերակատարվել է 21 միլիարդ դրամով կապիտալ ծախսերի մասին է խոսքը։ Բոլոր կապիտալ ծախսային ծրագրերի մասով հենց այս պայդրությամբ գնում է գույքագրում։ Գույքագրման արդյունքներում մենք փորձում ենք հասկանալ, որտեղ ինչ խնդիրներ ունենք։ Մենք փորձում ենք հասկանալ, որ ծրագրերը պետք է շարունակել, որ ծրագրերը պետք է դադարեցնել եւ վերաբաշխել այլ ծրագրերի համար։ Գույքագրման պրոցեսը տեղի ունենալու կարծում եմ եւս 1-2 ամիս, եւ սա շատ կարեւոր պրոցես է, որի արդյունքում նաեւ մենք հասկանում ենք այդ ծախսերի արդյունավետության աստիճանը։ Ինչ հնարավորություններ է ստեղծված նախարարությունում կին զինծառայողների համար, որովհետև եթե կան կին աշխատակիցներ, ապա կլինեն նաև երեխաներ և որպես կանոն հոգատար պետական համակարգ ունեցող երկրներում այս հարցը լուծել են տարբեր կերպ, տրամադրելով դայակի համար գումար կամ երեխայի խնամքի սենյակներ աշխատավայրերում։ Աշխարհում տենդեսները հակառակն են։ Կանանց հավասարեցնում են տղամարդկանց եւ իրենց հանդեպ դրվում են նույն խնդիրները։ Մենք ամեն ինչ անելու ենք նախ կանանց ներգրավվածությունը ապահովել եւ պատճառ կերպով նաեւ ուշադիր լինել, որպեսզի մեր գեղեցիկ սեռը չդուժի։ Շնորհակալություն, ես իհարկե կողմեմ կանանց եւ տղամարդկանց իրավահավասարությանը, բայց կանայք երեխաներ ունենալու առանձնահատկություն ունեն եւ պետք է պայմաններ ստեղծել, որպեսզի աշխատավայրում նրանց աշխատանքը չտուժի։ Ինչու այսքան կար ժամանակահատվածում քննարկման թեմա դարձավ մշակութային կազմակերպությունների օպտիմալացման հարցը առանց նախապես այս ոլորտի կառույցների պատասխանատուների տնօրենների հետ խորհրդակցելու։ Սա աշխատանքային պրոցես է, որը դեռ չի ավարտվել։ Երբ որ մեր համար կավարտվի, մենք իհարկե կանցնենք ուրեմն գործնական քայլերի, նաև սկսելով ՊՈԱԿ-ների, տնօրենների եւ նաեւ ոչ միայն տնօրենների, այլեւ ամբողջ ՊՈԱԿ-ի ուրեմն աշխատակազմի եւ ստեղծագործական կազմի հետ բանակցությունների։ Իհարկե մեր քննարկումներում շատ շեշտադրումներ արեցինք տնտեսական հեղափոխության հետ կապված եւ այդ թվում նաեւ այսպես ասած թեմաներից, պատկերավոր թեմաներից մեկը դա կապված էր քաղաքացիների կողմից իրենց պարտավորությունները եւ տնտեսական հեղափոխության իրենց մասը ներառյալ ՀԴՄ կտրոնների հետ կապված պահանջի ձևակերպելներ, ինչ փոփոխություններ եք նկատել եւ ինչ ուղղությամբ ենք շարժվում։ Մենք ունենք աննախադեպ մի զարգացում։ 2019 թվականի հունվար, փետրվար ամիսներին Հայաստանի Հանրապետությունում նախորդ տարվա հունվար, փետրվար ամիսների նկատմամբ 12.5 միլիոն հատ հաշվիչ դրամարկային կտրոն ավելի է տվվել։ Եվ սրա արդյունքում հունվար, փետրվար ամիսներին առևտրի շրջանառությունը 35 միլիարդ դրամով արձանագրված, առևտրի շրջանառությունը 35 միլիարդ դրամով ավելացել է։ Կառավարությունը եկել է որոշակի համաձայնության, որ մինչև մայիս ամիս թույլ է տալիս ներկրել աճ բեկով մեքենաները, սակայն իրավական ընթացքը այդ որոշման առայժմ ավարտված չէ։ Քննարկում ենք հնարավորությունը, որպեսզի արտահերթ կարգով ազգային ժողովի նիստրավիրենք, որպեսզի այս հարցին լուծում տանք վաղ կառավարության նիստին, մենք այդ հարցը կդնենք կառավարության նիստի օրակարգում։ Վերջերս հրապարակվեց պարոն Ջանջուղազյանի եւ Մհեր Գրիգորյանի կոմունիկացիոն այդպես նամակը, որտեղ խոսվում էր հնարավոր օպտիմալացման մասին։ Արդյոք գերանդին առնելու ենք եւ հնձելու ենք այդ պետական կառավարման համակարգը։ Ոչ, իհարկե։ Այս պրոցեսի արդյունքում ըստ էության կրճատումները կլինեն մինիմալ, առնվազն կարճաժամկետ առումով եւ կկրճատվեն կրկնվող նախարարությունների, կրկնվող օղակների աշխատողների շրջանից կլինեն կրճատումները։ Մյուսները չկրկնվող օղակներից մարդիկ այսօր չեն կրճատվի, ոչ մեկը, եւ յուրաքանչյուրը կստանա շանս, բոլորը առանց բացառության կստանան շանս ապացուցելու, որ իրենք ահա այս նոր պայմաններում պատրաստ են եւ կարող են
նոր չափանիշներով աշխատել։ Տնտեսական խնդիրներին անդրադառնանք նաև հեռանկարի տաղավարում։ Հեռանկարի տաղավարում է տնտեսագետ Բագրատ Ասատրյանը, շնորհակալություն Բագրատ։ Եկեք սկսենք անցած տարվա տնտեսական ցուցանիշներից, արդյոք դրանք գոհացնող են, լավատեսություն են ներշնչում, թե հակառակ։ Կասեի գոհացնող, հա, հետևյալ առումով։ Ցնցումների տարի էր, բարդ տարի էր եւ կարծում եմ հիմնական խնդիրը որ իշխանությունները, որևէ իշխանություն պետք է դներ, կառնացման խնդիրներ։ Այս տեսանկյունից ցուցանիշները ավելի քան լավն են։ Մանավ եթե հաշվի առնենք այն ծրագրերը, որ նախանշում էին նախորդ իշխանության ժամանակ 18 թվականի տնտեսության համար։ Տնտեսական աճը ավելի բարձր քան նախատեսված էր, 5-5.2%, որը լավն է։ Գնաճը ծրագրավորվածի ցածը, որը ես կասեի վատ էր, որովհետև ինքը պայմանավորված էր մի շարք այլ երևույթներով, եւ եթե չլներ այդպես, մենք տնտեսական ավելի արդյունքներ կունենայինք։ Ամենայն տարին ամփոփելով երկու խոսքով եմ ուզում ասեմ, ամենալավ ցուցանիշը նա էր, ինչի մասին խոսել էինք նախապես, կոտրվեց այն տրենդը, այն վատ երևույթը, որի հետ գործում էինք, եւ անցած տարին Հայաստանը ամփոփեց ավելի շատ բնակիչներով, հա, քան նախորդ տարիներ, այսինքն արտագաղթը կանգնեցվեց։ Գիտեք, արտագաղթը չէի ուզում ասել, բայց բանը, բնակության հոսքերը դեպի Հայաստան դրական արդյունք ունեցան։ Եվ եթե նախորդ տարին ասենք նույն ժանակահատվածը -35, դրա նախորդը -50,000, ապա անցած տարի մենք ունեցանք հավելյալի մոտ +15,000։ Դա դեռ արտագաղթ չի։ Եվ եթե խոսում ենք Հայաստանի քաղաքացիների կամ բանը փաստաթղթերով, անձնագրերով ելքու մոտի մասին, այստեղ մենք դեռ ունենք բացական։ Բայց այս երևույթը կա, այսինքն 19 թվականի հունվարի 1-ին Հայաստանում ավելի շատ ապրողներ կային, քան 1 տարի առաջ։ Սա դրական է։ Բագրատ, երկու թիվ այնուամենայնիվ կուզեի ճշտել արտահանման ծավալների եւ ներդրումների արդյունքները։ Այսպես, արտահանման մասով, եթե խոսում ենք պրոբլեմների մասին, մենք ունեցել ենք պրոբլեմներ եւ պրոբլեմներից մի մասը վերաբերում է այ արտաքին առևտրի կառուցվածքին, արտահանման աճի տեմպերը եղել են շատ ավելի ցածր, քան ներմուծմանը եւ արդյունքում բացական սալդոն մեծացել է։ Մի երևույթ, որը իհարկե վատ պետք է դիտարկենք, հա, այս մասով ներդրումների խնդիրը։ Ասեմ ցեզ, ներդրումների խնդիրը ինքը շատ վաղուց ձևորված խնդիր է։ Սա վերջի տասնամյակի, հա, եթե տասնամյակի զարգացման արդյունք հետևանք էր։ Եվ մտածել, որ մեկ տարվա ընթացքում, կես տարվա ընթացքում այդ կորը կփոխվի, էական տեղաշարժեր կլներ, նո առնվազն միամտություն է։ Բայց այս մասով ասեմ, որ ինչ որ բաներ զարգացումներ կան։ Ես իմ համար եմ նկատել, որ միկրո միջավայրում որոշակի պոզիտիվ դրական երևույթներ կան։ Մասնավորապես տեսանելի է որոշակի այսպես ինվեստիցիոն, փոքր ինվեստիցիոն ներունային հոսք Ռուսաստանից, հիմնականում մեր հայրենակիցները եւ այլ եւ այլ։ Իսկ խոշոր ներդրումներ կներեք ոչ 18, ոչ էլ 19 թվականին էական տեղաշարժեր, իհարկե քայլ գործարքներ կլինեն, հա, բայց էական տեղաշարժեր չի կարող լինել։ Տեսեք, մի խոսք ավել ասեմ այստեղ, ներդրումների խնդիրը թիվ 1 խնդիրը Հայաստանում նա է, որ ներդնելու տեղ չկա։ Հայաստանի տնտեսությունը փողի պահանջ չունի, կամ այդքան սուր պահանջ չունի։ Փող կա, բայց աշխատանք չկա, այսպես ասած։ Անգամ փող կա Հայաստանում, ես միշտ բանկային համակարգն եմ այսպես նշում, հա, ասում, տեսեք, անցած տարվա ընթացքում իդեպ բանը համակարգում էական տեղաշարժեր եղան։ Ես կասեի, որ այսպես հեղափոխությանը, ասենք, կամ վերափոխումներին առաջինը արձագանքեց բանկային համակարգը իդեմս ներդրումների ծավալի կամ վարկերի ծավալի ավելացման։ Բայց այդուհանդերձ տարին բանկային համակարգը ամփոփեց, մոտարապես եմ ասել, մոտ 1 միլիարդ դոլար, 1-2 միլիարդ դոլար ավելցուկային իրացվելության։ Այսինքն, եթե տնտեսությունը ընդլայնվի, բացվի, ներդրումների դաշտեր ավելանան, իհարկե փողը կգնար եւ իր հետեւից ավելյալ փող կբերեր։ Այս խնդիրը բանը բազմաբովանդակ է եւ առաջ խնդիրը իհարկե Հայաստանը այդ նախկինները, այսպես, դիտակցաբար մտածված, թե չմտածված, բայց չորացրեցին, ներդրումների տեղ չթողեցին։
մեն աշնորները, չգիտեմ, այդ բիզնես իշխանության սերտաճումը մի համակարգ էր ստեղծել, որ միայն իրենք, միայն փոքրատիվ մարդիկ, միայն բանը, եւ այս երույթը պետք է վերափոխվի, տնտեսական իրական բարեփոխումներ են պետք, որ այս խոսքը վերակառնի, շարունակական դառնա եւ արդյունքներ տա, կարծում եմ սпасել պետք է 20-21 թվականներին միայն. 19-ն էլ շատ մեծ արդյունքներ պետք չի ակնկալել։ Նոր իշխանությունների այնուամենայնիվ նոր կառավարության կողմից ընդունված փաստաթղթերի հիմա վրա եթե նայենք, դա պետական բյուջեն է 19 թվականին եւ դա կառավարության ծրագիրն է։ Այնտեղ ես մեծ ամբիցիաներ, մեծ հավակնություններ, ճիշտ ասած, չեմ տեսնում։ Ես էլ, ցավոք ես էլ առիթ ունեցել եմ, ասել եմ, տեսեք, փաստաթղթերի մակարդակով ներկայացված եւ մասնավորապես ասենք 19 թվականի պետական բյուջեն, դրան նախորդեց մի այլ փաստաթուղթ, որը շատ կարեւոր է, միջին ժամկետ զարգացման ծրագիրը, Երամիա ծրագիրը, նախ ցուցանիշների առումով նախորդ նախորդ իշխանության կողմից հաստատված ծրագրերից ավելի ցածր պլանկային սահման է։ Եվ երկրորդը, որ ամենակարևորն է, ըստ էության մեծ խնդիրներ այստեղ չեք տեսնի ցուցանիշների առումով, այսպես, նու ես հասկանում եմ, որ բանը ավելի շատ բան, այսպես պահպանողական մոտեցում էր, հա, կայունացմանը ուղված, հա, մոտեցումներին, բայց ես կարծում եմ 19 թվականը ընտրությունները նոր կառավարության ձևավորումը պետք է վերափոխի եւ արդեն ինչ որ բաներով պետք է հանդես գան։ Այս իմաստով շատ հիացած չէի կառավարության ծրագրով, հենց այդ բանը ցուցանիշների մասով 5%-անից, հա, տնտեսական աճը։ Արդյոք կարող է ապահովել տնտեսական հեղափոխություն։ Կարծում եմ հեղափոխության բուհանդակությունը մենք պետք է բաների ավելի շատ բացենք, հա։ Մենք ասես էլի դա ինչ ենք ասում, ինչ ենք ուզում հեղափոխություն ասած։ Դա ոչ միայն տնտեսական աճն է, ասում են ներառական աճ, միանշանակ ընդունում եմ։ Այդ ներառականությունը ունի իր շրջանակները, կան առաջնային նպատակներ, որ այս իմաստով մենք պետք է դարձնենք։ Նախ հեղափոխությունը նախ եւ առաջ պետք է ուղված լինի հասարակության հնարավորինս ավելի լայն հատվածները տնտեսական շրջանառության մեջ ներառելու, այսինքն զբաղվածության մակարդակի էական աճ։ Իդեպ այս ցուցանիշը ինձ շատ ավելի շատ է ուզում, քան ասենք տնտեսական աճը, որովհետեւ մենք նախկինում էլ չէ, միշտ խոսում ենք, հա, երկնիշ է նույնիսկ, երկնիշ տնտեսական աճ, բայց փորձում ենք այդ աճից օգտվումին, ասենք մի, ու կոպիտ ասեմ, այն անեկդոտը պիտի հիշեմ, առաջի դեմքը եւ նրա բանը, բարեկամները, հիշում եք այդ անեկդոտը, դուրս է գալի, ասում է, չհասկացա, այս երկու մենք ենք աշխատում։ Չէ, խոսքը իսկապես ներառականության մասին է, որ իր հետ բերի բազմաբնույթ այսօր Հայաստանի առջև սուր դրված խնդիրների կարգավորմանը։ Երկու խոսք կարող եմ օրինակի համար ասեմ, առաջնայինը եւ նաեւ ելնելով իմ, այսպես, ակադեմիական մասնակցությունից, ժողովրդագրական իրավիճակը 18 թվականի ընթացքում ժողովրդագրական իրավիճակը շարունակել է վատանալ։ Մենք արդեն ունենք մարս, հա, եւ դա լորվա մարսն է, որտեղ բանը դեպոպուլյացիա է գնում, այսինքն ծնունդների թիվ ավելի ցածր է, քան մահը։ Հայաստանի Հանրապետությունը ամբողջությամբ այս վտանգի առաջ է կանգնած, առաջկա 5 տարիների ընթացքում մենք այս խնդրի հետ ենք մախվելու։ Եվ այլ բազմաթիվ են այս խնդիրները, չգիտեմ, նույն լորվա մարզը ուղղակի, այսպես էլի շատ ցավոտ խնդիրներ են, ուզում եմ անպայման արտահայտված լինեմ, տեսեք, ամուսնալուծությունների թիվը։ Լորվա մարզում անցած նախորդ տարի յուրաքանչյուր երկու ամուսնություններից մեկը ավարտում է ամուսնալուծությամբ, իսկ սրա պատճառները նախ եւ առաջ տնտեսական, սոցիալ-տնտեսական է։ Եվ եթե մտածում ենք այս լուծումների մասին, պետք է դնենք ըստ հատվածների, ըստ մարզերի, ըստ վաների, հա, ես մի օրինակ բերեցի, սուր օրինակը, այդպիսի օրինակները կարելի է շահագրել։ Եվ պետք է հիմքեր, նախադրյալներ ստեղծենք այս տիպի երևույթները, նու բացական երևույթները կանխելու եւ զարգացումը ապահովելու։ Դուք ասացիք արդեն, նոր իշխանությունները չեն ստեղծի նոր մենաշնորներ եւ չեն խթանի կոռուպցիան, չեն հովանավորի կոռուպցիան, դրան մենք վստահ ենք։ Դա շատ լավ է։ Արդյոք դա լավ է։ Արդյոք դա բավարար է ընդհանրապես մենաշնորները եւ կոռուպցիան վերացնելու համար։ Միանգամայն ոչ, միանգամայն ոչ, որովհետեւ թե կոռուպցիան, նո մենաշնորը հասկանալի, ավելի պարզ երևույթ է, բայց տեսեք, մենք ունենք տնտեսության մեջ ձևորված մի համակարգ, հա, որտեղ որոշակի անգամ իշխող դիրք ունեցողներ այսօր կան։ Եվ այսօրվա իշխանությունների խնդիրները բազմաբնույթ, բազմաթիվ կարգավորումներն են։ Էլի օրինակ բերեմ, որ տեսանելի լինի, հա, կարող է այնքան հաջող չի, բայց օրինակ, City խանութների ցանցը։
որ իշխող դիրք ունի մարածախ առևտրություն, սա մի անգամ են ընդունել ենք, չէ՞, թելադրող իշխող, ինքը շատ լավ երևույթ է, ես միշտ կողմեմ, շատ լավ մշակույթ, բան, առևտրի և այլը, բայց պետք է իշխանությունները գնան նոր տիպի կարգավորումների, այն ինչ-որ մարդկությունը արել է, ժամերով սահմանափակեն, որ են փոքրը, միջին առևտային այդ կետերը կարողանան այդ, օրինակ, շաբաթ-կիրակի օրվա ընթացքում կամ ասենք, կամ երեկոյան ուշ, այո, երեկոյան ուշ աշխատեն, այս տիպի կարգավորումներ են պետք, որովհետև տեսեք, էլի մենաշնոր ասածը ինքը արդեն արդյունքներ ա տվել, այսպես մի համակարգ է ձևավորվել, որտեղ ինքը որոշիչ դերակատարություն ունի, այս սրա գործունեության կարգավորումը, նո սիթին կարող է սխալ օրինակ է, բայց ինքը տեսանելի է, թափանցիկ է, այս օրինակով նաև բանը, տնտեսության այլ հատվածներում պետք է գնան իշխանությունները կարգավորումների, պետք է այդ փոքրին, միջինին շնչելու տեղ տան, հնարավորություն տան, որից օգտվելու է և թե մեր ամբողջ տնտեսությունը, նում նաև լուծվելու են այդ խնդիրները, այն ներառականությունը ես այսպես եմ հասկանում, զբաղվածություն և այլը, և այլը, և այլը. Քանի որ խոսք գնաց կոռուպցիայի մասին, չեմ կարող չհարցնել, չնայած ցուտ տնտեսական թեմա չէ, բայց ինչու՞ չէ, նայել է տնտեսական է, որպես համասարանի դասախոս. Ինչպես է գնահատում վիճակը ձեր մոտ։ Նախ համասանը շատ վաղուց արդեն չունի այն ոչ համբավը, ոչ անունը, ոչ բանը, իմիջը, ես համասանական եմ, ես հիշում եմ, ինչով ոնց է։ Դուք ավարտել եք նաև համասարը։ Չէ, ես ընդունվել եմ, չեմ ավարտվել, որովհետև ժող ինստիտուտ ձևավորվեց, ավարտեցի հետեք, բայց ես համարում եմ, որ այսպես է, դա իմ կամքով չէր, համասանական, և ես հիշում եմ, այն ժանակվա, այսպես հարցադրումները, գնահատականները, համասանի մասին կարծիքը, և հիշում եմ առաջնային այն էր, որ որևէ ղեկավար, այսպես համասան նախ վախենում է մտնել, և երկրորդը շատ պետք է մտածի մտնելուց, ոտերը սրբի, հետո մտնի, բայց մենք եկանք հասանք մի զավեշտարի վիճակի, երբ որ ղեկավարները գալիս էին համասանի վրա ոչ սրբելու, նսեմացնել, այդքան էժանացնել համասանը չարժեր, և այսօր եկեք անկեղծ լինենք, որ համասանը գուցե ծավալովերի մեծ շենքը, ամենամեծ նա, չգիտեմ, տեղ ավրիկի, բայց առաջնային բուհը չի Հայաստանի Հանրապետության, այսինքն այն պոտենցիալը, որ մեր հասարակությունը, հա, իդեմս նաև ֆինանսավորման դրելը, բնավել արդյունավետ չի գործում։ Ավելին ես ասեմ, ես մտնում եմ լսան, և ես կարող եմ ասեմ, որ աչքի առաջ է այդ դեգրադացիան տեղում է։ Ուսանողների։ Երեխեքը, որ ընդունում են համասան, այնտեղ ես կարծում եմ 10-20% է, որ այդ բաների մեջ ներառված են կամ չգիտեմ, ոչ բարար գիտելիքներ ունեն, հա, բայց ավարտելուց ես կպնդեմ, որ 1/4-ը լավագույն դեպքում այդ մասնագիտական այսպես պահանջներին համապատասխանեն, այսինքն համասանը լուրջ վերակառուցման պահանջ կարիք ունի, հա, իսկ այդ վերջի ղեկավարը, որը պայքարում է իր տեղի համար, նա ընդամենը նպաստել է, գիտեք, ոչ միայն բանը, հետադիմությանը, նսեմացնման համասանին, համասանը հիշում եք ինչ է դարը, ամոթ էր ուղղակի, չի կարելի այդպիսի համասան ունենալ։ Ես հուսով եմ, որ նոր իշխանությունները, նու նախ շատ բան եմ, կարող եմ էստեղ զայրույթս կամ դժգոհությունս արտահայտել, այդտեղիք ջան, եթե դուք ձեր վրա դրված ես խնդիրը, դրեք արդյունավետ լուծումներ տվեք, բայց այն ինչ-որ տեղ ունեցավ համասան, դա ես որևէ կերպ չեմ հասկանալու, ինչ է, հուսանք, որ կփոխվի, որովհետև ափսոս է, այդ անունն է ափսոս, և սերունդներ են դաստիարակել, բան ես կեսօր համասանի ինչ նայում ես, նյութատեխնիկական, որ պոզիցիայից մոտենաս, միայն բացական, միայն բացական, չի կարելի այդպես էլ։ Լավ, դառնալով տնտեսությանը, ստվերի դեմ պայքար, արդյոք մենք, եթե բոլորս լավ քաղաքացիներ լինենք, պահանջկոտ և այլն, և պահանջենք ՀԴՄ-ները խանութներում, ստվերը դրանով կկրճատվի։ Կկրճատվի, միանշանակ, բայց կրկի, դա արդյոք բարար է, որ ամբողջովին ստվերը վերանա, չէ, սա հավերժական այսպես ծգտում է և պահանջ է, որ հասարակության մեջ պետք է լինի, և հասարակության դիտակցումը պետք է լինի, որ յուրաքանչյուր այսպես օրինական բաց գործարքով ավելի մեծ արդյունքի կարժանանա ինքը կամ իրա, չգիտեմ, ավակ սերունդը, տատիկը, պապիկը, թոշակառուն և այլը կամ ասենք կրթությունը ավելի որակյալ կլինի։ Գիտեք, խնդիրը հետևյալն էր, այս տարիների ընթացքում կտրվեց կապը այդ հարկատուի կամ հասարակության սպասում և պետության ծասերի միջև, և հասարակությունը շատ ավելի անտարբեր էր, համակերպում էր, որ չգիտեմ, փակցն էր, անգամ բան էր, հասկանում էր, ասում էր, դե մարդայերի տանմատունը պահի, այդ վերաբերմունքը պետք է փոխվի, բայց վերաբերմունքը փոխելուն էլ մասնակից պետք լինի պետությունը, պետք է ամեն կերպ ցույց տա, որ այն ինչ որ հավելյալ միջոց գալիս է բյուջե, դա
и барурутсан хасаракутсан. Эс хантирнери, камьюс хантирнери лутсмана, вотев, ефор антрадарнмек эт волортин, ха, социалакан волорт, кртакан волорт, мешакуйтэйн, эс так и так, баци паханчиц улишбан, кам чалуцвац хантирнерис, ес улишбан, чем тесну. Айв капа, апови, ес карцумем кнапасти, ев авери лав, мичакум мен кагетнавен кан, канк. Инстевуме харкаин орэнс гирка, Линелу е арачин тентесакан лурц паснатух, товоре нор хортаран антрунелу е. Айсписи митке ханчел, наев айс тагаварум, екек айнич макериси врае, айсинкан, покер бизнеси уремен че харквох маса, или вирадарсненг хару таснехинг миллионы, инчпес воркар таснехинг тваканин, инчпес наев микробизнеса азатен харкериц, да, аненг, хето маналцац авели лурч банери масин, авели хоре банери масин, микич авели еркар мотаценг. Наев падгамаворненен да асел. Хамадзайнек теч. Ес нахасем дер энже анаке фурхайт арвец, харкаин маре похумнери пате, джампет дервец ансастар ва августоса, ес им отецунеров хандес ека. Им карцков ишханусунере петке хайтарейн аэт баре похумнери горцантаци скизба. Ев нахамашейн наев аварта, ев хасканайнк наев, болорес хасканайнк, ев ишханусунере эспес петке мотец. Са шат лурч, цавалун, хор горцан таце, бац инка петке унена скис, пьев аварт. Анкам ес ишмем асмей бан, эспес йотиц тас тари, эспес жанака хатвац, вори нападака, петке линер жанакакиц асаце эн, механизнери, мотецунери керарума, вор ампухч европакан, самакан европаема керарума. Айсинкан, бана екамутери хайта аракжум, иракан харкум, евал, энтак базматив дарсалум нерка. Եվ այո, պետք է հայտարարել իշխանությունը, որ փուլ առ փուլ, քայլ առ քայլ պետք է այս իրականացվեն և մասնավորապես, այսպես, շատ չխորանալով, չքննարկելով այս կամ այն տարը հարկային բարեփոխումների, բայց ինք արձկով ակնհայտ վճիռներ, քայլեր կային, որոնք նաև ինչ-որ քաղաքական գործընթացներով էին պայմանավորված։ Ձեր ասած այդ փոքր բիզնեսի նկատման խրախուսողական մոտեցում, հաջորդ խնդիրը, որ դրել էին, տեսեք, բանը է, թե համահարթեցում, որ ասում են, դա համահարթեցում չի, խոսքը հետևյալի մասին է, աշխատարձների հարկման բանը տոկոսարույթները նվազեցնելու, որովհետև մենք հասկանում ենք, որ եկամուտ ասածը դա միայն աշխատարձը չի, և այսօր դնել ասենք մի քանի, այնտեղ թիվն էլ մոտավորապես պատկերացնում եք, այդ 2 միլիոնից ավել ստացողների թիվը ինչ կան է աշխատարձ, հազար, հազար քանի հոգի, այսինքն սա երևույթ չի, թիվ չի, պետք է խնդիրը գլոբալ դրվեր այնպես, որ իրական եկամուտ ստացողները ոչ պակաս հարկեր վճարեն։ Ասում եմ ես, որ աշխատարձը օրինական գրվում, հա, և ստանում աշխատարձը, ես ընկնում եմ հարկային մեծ գրի տակ։ Բայց այն տղեկը, որ անցած տարի պարլամենտում նստած էին իրենց շիկ մեքենաներով, առանձնատներով, բերեք նա դնենք, իսկապես նայենք, հարկը ընդհանրապես չէ վճարում։ Այսինքն պետք է բերեինք ընդհանուր եկամուտերի դաշտ, և դրան զուգահեռ գուցե առաջին քայլերից մեկը իմ կարծիքով պետք է լիներ բանը, գույքահարկի այսպես որակական տեղաշարժերը։ Իրենք շատ պարզ թափանցիկ վճիռներ են, բայց հասարակությունը արդեն դու նախ բյուջեն կորուստներ չեր ունենա, և հասարակությունը բավականություն դրանից կստանար, որտեղ մեր մոդելը և ամբողջ աշխարհի մոդելը նա է, որ ով որ կարող է, ավելի շատ պետք է, ով որ հարուստ է, ավելի շատ պետք է վճարի, որը մենք չունենք, և ցավոք էս հարկային բարեփոխումները հիմա ես չեմ էլ հասկանում ինչ փուլում են գտնվում այստեղ, պետք է վճռականություն բերված չի խորհրդարան դեռ չկա, նա ինչ որ հրապարակվեց, հետո հաստին փոխվում է, և ես չգիտեմ ինչ ենք ասում։ Վերջին հարցը էլի կիսաֆիլիսոփայական, դուք համաձայն եք, որ աղքատությունը մարդկանց ուղեղներում է։ Պատրաստ եմ համաձայնվել, հա, եթե այսպես իբրև մեղադրանք են ասում, իհարկե մեղադրելուցի, բայց ես օրինակ համաձայն եմ դրա համար, ես համաձայն եմ, ուղղակի այդ ձևակերպումը մանավանդես քննարկումներից հետո շատ հաջող չի, բայց իսկապես այդպես է, եւ պետական քաղաքականությունը չպետք է նպատակաուղվի այդ աղքատության, այդ ձևով աղքատության վերացմանը։ Նստեք տներումը սուս-փուս, ամեն մեկիդ մի փոքր, հա, պատարկը տանք, ոչ ագրեսիվ պետք է լինի քաղաքականությունը, պետք է ակտիվ լինի, և ոչ թե ասենք աղքատներին ամեն մեկին մի քիչ բաժանելով գնա, այլ պայմաններ ստեղծի, որ այդ աղքատները, իսկ այդ բազմա, այսպես բովանդակ պրոցես է սկսած, կրթություն և այլը միջև, համենայնպես այսպես, որ ընդհարացնում եք, մեկ նախադասություն ուզում եմ հավելալ ասեմ, տեսեք, արագ լինում է անկումը, գահավիժումը, նահանջը, առաջընթացը ինքը չի կարող կտրուկ արագ լինել,
Ուղղակի իշխանությունները պետք է դնեն այդ չափանիշները, ցուցանիշները, խնդիրները յուրաքանչյուր հատվածի համար, ոլորտի համար, չգիտեմ, մարզի համար, և դրանք արդեն պետք է լինեն, որովհետև այս տեսանկյունից ես միանշանակ ասել եմ, որ այս իշխանությունները զարմացնում են իրենց դանդաղ կոտությամբ, և ստեղ նոր խնդիրներ են առաջ գալիս, որոնք դժվարություններ են առաջացնելու։ Շնորհակալություն։ Հեռանկարի տաղավարում էր տնտեսագետ Բագրատ Ասատրյանը։ Շարունակում ենք թողարկումը։ Այսօր շարունակվել է ոստիկանության ՊՊՑ գնդի գրավման գործով 10 ամբաստանյալների դատաքննությունը։ Նիստը դարձյալ դռնփակ է եղել։ Դատարանը շարունակել է նախկին ոստիկան Արամ Հովանիսյանի հարցաքննությունը, որը նախորդ նիստից մնացել էր անավարտ։ Լսել է եւս 3 ոստիկանի եւ շտապօգնության բժիշկ Նորայր Թևանյանին։ Ամբաստանյալների աջակիցները եւ հարազատները, ինչպես եւ սպասվում էր, եկել էին ցուցապաստառներով։ Պահանջում էին դրամբաց դատական նիստ։ Իսկ նիստերը մինչեւ դատաքննության ավարտը դատավոր Մեսրոպ Մակյանը որոշել էր դրամփակ անցկացնել, երբ միջադեպ եղավ Գևորգ Սաֆարյանի եւ դուժող ոստիկանի որդու միջեւ։ Դա նախորդ դատական նիստին էր։ Վիրավորանքներ, հրմշտոց, գործը կհասներ ձեռնամարտի, եթե չկանխեին դատական կարգադրիչները։ Նիստի սկզբում պաշտպան Զարուհի Պոստանջանը միջնորդեց նիստերն անցկացնել դռնբաց։ Միջնորդությունը մերժվեց։ Շտապօգնության բրիգադի բժիշկներից է Նորայր Թևանյանը, որը 2016 թվականի հուլիսյան դեպքերի ժամանակ ավակ բժշկի ցուցումով գունդ է ուղարկվել՝ տուժածներին օգնելու եւ հարկ եղած դեպքում հիվանդանոց տեղափոխելու համար։ Հիմնականում իրանց ասես տպավորություն էր, որ իրանց որոշումները ասես համատեղ էին անում, բայց կային մարդիկ, որոնց կարծիքին իրանք ավելի ուշադիր դիրեին, Վարժան Ավետիսյանը, Մխիթարը, Արայք Խանդյան։ Մոտ 20 մարդ է տեսել, բոլորը զինված կալաշնիկով ավտոմատներով եւ ատրճանակներով։ Դատավոր Մակյանը հրապարակեց դատարանին ուղված բժշկի դիմումը, չի առարկում, որ ամբաստանյալների նկատմամբ կիրառվի համաներում։ Հերմից Երևանի բաժնի կողմից նկարանում էի պրոցեսը, ինձ հանձնարարեն թե նկարեմ, թե ովքեր են այնտեղ գտնվում։ Ոստիկանության այն ժամանակվա լրատվական վարչության աշխատակից է Ռոբերտ Հայրապետյանը, որը փոխհրաձգության ժամանակ հրազենային վնասվածք է ստացել եւ տեղափոխվել հիվանդանոց։ Զրահա մեքենան փորձեց մտնել դեպի Էդկոմ, հնչեցին կրակոցներ։ Ու ինձ մոտիկ, դեպի մոտիկ գտնվում էին Մարտիրոս Հակոբյանը ու Թաթուլ Թամրազյանը։ Ու ինձ վրա հավանաբար կրակելա Մարտիրոս Հակոբյանը։ Ինչու է դա համոզված կամ հավանաբար է դա, ինչու։ Որտե՞ղ միջ այդ նա էլի ագրեսիվ դրսևորում էր ցույց տալի, մի քանի անգամ օդը կրակել։ Դուժողը պատմեց, որ նկարահանել է 1 րոպեից մի քիչ պակաս, քանի որ փոխհրաձգության ժամանակ ձեռքը վնասվել է, տեսախցիկն էլ ընկել անջատվել է։ Հետո այդ տեսանյութը արգրավվել են իրենից, բայց այն քրեական գործին կցված է։ Դատարանն այս դժողից եւս ճշտեց, առարկում է ամբաստանյալների նկատմամբ համաներում կիրառելու դեմ, թե ոչ։ Առարկում։ Մյուս ոստիկանը Գարիկ Մաթևոսյանը գնդի գրավման օրը ծառայության մեջ էր, ահա թե ինչ է հիշում այդ դեպքերի մասին։ Բազմից անգամ օրդորում էին միացեք մեզ, պատասխանեցի, որ ես ոստիկանության աշխատող եմ, ես իմ աշխատանքն եմ կատարում եւ ձեզ հետ չեմ եւ երբևիցե չեմ էլ միանա ձեզ։ Կսատարել եք մեզ։ Դուք կոնկրետ դու։ Այսինքն, որ մենք ճիշտ ենք, որ պետք է մինչև վերջ այդ դու քո կողմից քո ասած բարերով, որ դու մեր հետ ես, եղել է ձեր խոսակցություն։ Ոչ։ Սուտ ես ասում, եղել է։ Դուժողը նաև պատմում է, որ 7 օր շարունակ պատանդի կարգավիճակով է պահվել գնդի տարածքում։ Դատարանն արձանագրեց, որ այս դուժողը ևս դեմ է ամբաստանյալների նկատմամբ համաներում կիրառելուն։ Իսկ Զարուհի Փոստանջանը շարունակում էր պահանջել դռնբաց դատական նիստ եւ 2 ամբաստանյալների Արմեն Բիլյանի եւ Սմբատ Բարսեղյանի խափանման միջոցների փոփոխություն, ովքեր ի դեպ մեղադրվում են սպանության հոդվածով։ Ինչ վերաբերում է խափան միջոցի, բազմաթիվ որոշումներ են դատարանի կողմից կայացվել։ Գիտեմ, որ վերաքննիչ բողոք եք ներկայացրել, վերաքննիչ բողոքները ձեր փաստակները կներկայացնեք։ Եթե վերաքննիչ քրեական դատարանը կգտնի, որ իմ կողմից կայացված որոշումը հիմնազուրկ է, կաշկանդված չեմ բեկանելուց եւ ձեր պաշտպանելուն ազատ արձակելուց։ Նախագահող դատավորը նիստի ավարտին նկատեց, որ 2 ժամվա ընթացքում լսել են 5 դուժողի ցուցմունք, ինչը նշանակում է, որ դռնփակ ռեժիմով դատական նիստերն արդյունավետ են։ Դատաքննությունը ողջամիտ ժամկետում ավարտելու տեսանկյունից նա խոստացավ հաջորդ նիստին 1 շաբաթ անց ապահովել ավելի շատ դուժողների ներկայություն։ Դիանա Ռաֆայելյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։
Երևանի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցում այսօր տեղի է ունեցել Հայաստանի Կոմունիստական Կուսակցության Կենտկոմի առաջին քարտուղար Սուրեն Հարությունյանի հոգեհանգիստը։ Նա մահացել է մարտի 2-ին Ռուսաստանի Դաշնությունում 80 տարեկան հասակում։ Սուրեն Հարությունյանը ղեկավարել է Կոմունիստական Կուսակցությունը Հայաստանի համար ծանր տարիներին 1988-ից 90 թվականներին, այդ պաշտոնում փոխարինելով Կարեն Դեմիրճյանին։ Պատմության մեջ միևնույն է, նա կա, այն էլ կա այնպիսի մարդ, որը որ աշխատել է այն շատ դժվար ժամանակներում, երբ որ սպիտակի երկրաշարժը պետի աշխատեին, գիշեր ցերեկ են աշխատել։ 6 ամսվա ընթացքում մենք բացել ենք այդ չտեսնված հիվանդանոցը սպիտակում, եւ այդ հիվանդանոցը պաստորեն օգտվում էին ամբողջ այդ շրջանի ժողովուրդը, դա մեծ բան էր այն ժամանակ, եւ 40% տարածքը քանդված էր, ոչ մի հիվանդանոց չկար, պոլիկլինիկա չկար, եւ այդ հիվանդանոցը Նորվեգիայի պաստորեն փրկեց մեր այդ ժողովրդը այդ շրջանի։ Ես ցավում եմ եւ կարծում եմ, մենք իսկապես կորցրել ենք մեծ մարդը։ Նա սկզբունքային մարդ էր եւ հատկապես ասեմ ձեզ, Ղարաբաղյան շարժման ժամանակ սկզբնական շրջանում մի քիչ ոչ թե ինքը, այլ հարցեր այլ ձևով էր դրում, բայց ինքը շատ համարձակելություն ունեցավ Սովետականության Կոմկուսի Կենտկոմի պլենումում այդ կապակցությամբ, եւ դասեմ, որ ժողովուրդը շատ լավ ընդունեց, պայքարեց ամեն ինչի համար, որ հարցերը լուծվեն Եոքուտ Հայաստանի, բայց ավաղ Միխայլ Սերգեյեվիչ Գորբաչովը չփորձեց օգնել։ Սուրեն Հարությունյանի հոգեհանգստի արարողությանը մասնակցել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բացվել է Ժնևի հայտնի ավտոսալոնը, ներկայացված է շուրջ 900 մոդել ավելի քան 220 ընկերությունից։ Ներկայացված մոդելներում հետզհետե աճում է էլեկտրամոբիլների տեսակարար կշիռը։ Պինինֆարինա իտալական ընկերությունը ցուցադրել է աշխարհի ամենաարագընթաց մեքենան 1900 ձիաուժ ունեցող էլեկտրական շարժիչով։ Բուգատին էլ ներկայացրել է բենզինային շարժիչով մեկ օրինակով արտադրված նոր մոդելը, որը դարձել է աշխարհում ամենաթանկ ավտոմեքենան։ Այն արդեն վաճառվել է շուրջ 19 միլիոն եվրոյով։ Ավտոսալոնի ամենաուշագրավ նորությունները Ժնևից ներկայացնում է Երվանդ Ղարիբյանը։ Ժնևի 89-րդ միջազգային ավտոսալոնը իր դռները բացեց, եւ մենք դարձյալ այստեղ ենք, որպեսզի ցանոթանանք ավտոաշխարհի վերջին նորություններին եւ զարգացման տենդենսներին։ Չնայած որոշ ավտոարտադրողներ բաց թողեցին այս ավտոսալոնը միջոցներ տնտեսելու համար, սակայն դա չազդեց ընդհանուր տրամադրությունների վրա։ Ավտոմոբիլային աշխարհը շարժվում է առաջ եւ ավելի ու ավելի ներդաշնակվում հեռահաղորդակցական տեխնոլոգիաների, ինտերնետի եւ էկոլոգիական տենդենսների հետ։ Համաշխարհային ավտոարտադրողների կողքին ծնունդ են առնում փոքրիկ ընկերություններ, նախկինում անհայտ ստարտափներ, որոնք կարողանում են թարմ եւ ժամանակակից մոտեցումներով ներկայացնել հատընտիր, սակայն միանգամայն հեղափոխական առաջարկներ։ Պետք է ասել, որ թանկարժեք եւ արագընթաց մեքենաների սեգմենտը բուրում զարգացում է ապրում։ Մյուս կողմից նկատվում է չինական եւ հնդկական էքսպանսիա, որն արտահայտվում է նաեւ եվրոպական հայտնի դիզայներական ատելյեների կամ առաջադեմ ստարտափների գնումով եւ ներդրումներով։ Օրինակ, նշանավոր իտալական Պինինֆարինա դիզայներական ատելյեն, գնվելով հնդկական Mahindra Group-ի կողմից եւ ֆինանսական ներարկումներ ստանալով, ներկայացնում է իր հիմնադրի անունով էլեկտրական Batista մոդելը, որը զարգացնում է ոչ ավել ոչ պակաս 1900 ձիաուժ շզորություն։ Ընդհանուր առմամբ հզորություններն աճում են երթանկարժեք եւ գերարագընթաց մեքենաների համար արդեն 1000-1500 եւ ավելի ձիաուժ շզորությունը դարձել է սովորական։ ԱՀ շվեդական փոքրականակ, սակայն գեր արագընթաց հիպերմեքենաներ արտադրող Tonicsec Magnishi նոր մոդելը Yescom, որն ավանդական բենզինով զարգացնում է 1280 ձիաուժ շզորություն, իսկ E85 էթանոլ տիպի վառելիքով ամբողջ 1600 ձիաուժ։ Աշխարհի ամենաարագընթաց սերիական մեքենա թողարկող Magnishi այս նորույթը տեսականորեն կարող է հասնել 480 կմ/ժ առավելագույն արագության։ Չնայած այն 100 ձիաուժով ավելի է ֆրանսիական Bugatti-ի ներկայացած նորույթը։
մշակույթից, սակայն իր 3 միլիոն դոլար գնով եւ թողարկվելիք 125 օրինակներով չի կարող ձեռնոցնել Bugatti La Voiture Noire-ին։ Bugatti-ն պատրաստվել է ընդամենը 1 օրինակով եւ անմիջապես վաճառվել է մասնավոր հավաքորդի, որի անունը չի հայտնվում։ Սակայն որոշ ժամանակ առաջ տեղեկատվություն տարածվեց, որ 11 միլիոն եվրո արժողությամբ այս մեքենայի պատվիրատուն հանդիսանում է Ferdinand Porsche-ի թորը, Volkswagen Group-ի նախկին ղեկավար Ferdinand Piche։ Ferdinand Piche-ի անունը շոշափվեց ավտոսալոնում մեկ այլ առումով եւս։ Նրա որդին Անտոնը ներկայացրեց նոր Piche մագնիշը, որի առաջնեկը հանդիսացավ Piche Mark 0 էլեկտրական սպորտ կուպեն, որն իր գաղափարախոսությամբ շատ մոտ է էտալոնային Porsche-ի 911-ին։ Ժնևյան ավտոսալոնն առանց Ferrari-ի դժվար է պատկերացնել։ Սա նոր Ferrari F8 Tributon է, կենտրոնադիր V8 շարժիչով, որը 3.9 լիտր աշխատանքային ծավալից քամում է 720 դիաշոզորություն։ 0-ից 100 կմ/ժ արագությանը այն հասնում է 2.9 վայրկյանում, իսկ առավելագույն արագությունը հասնում է 340 կմ/ժ-ի։ Այս մեքենայի մեջ են միավորվում հզորությունն ու գեղեցկությունը, իսկ բրիտանական Bentley-ն տոնում է իր ստեղծման 100-ամյակը եւ ներկայացնում մի քանի հոբելյանական մոդելներ։ Նրանցից է Bentley Continental GT No. 9 Edition by Mulliner-ը, որը մի հետահայացք է մագնիշի փառավոր պատմությանը։ Bentley Continental GT-ի նոր տարատեսակը ստեղծվել է որպես հարգանքի տուր 1930 թվականին Le Mans-ի մրցարշավում մասնակցած, ահա այս Bentley Blower համար 9 մեքենային էքսկլյուզիվ տարատեսակի կենտրոնական վահանակին Blower-ի նստատեղի փայտյա մի մասնիկ է, իսկ որոշ դետալներ իրականացված են ոսկով։ Ժնևյան ավտոսալոնին այս տարի մասնակցում էր նաև ռուսական նորահայտ Aurus Magnish-ը, իր Senat L700 զրահապատ լիմուզինով եւ S600 սեդանով։ Ռուսաստանի նախագահի համար թողարկված 7 տոննա քաշով լիմուզինի ներսում կարելի էր նստել, սակայն նկարահանել չէր թույլատրվում։ Այդուհանդերձ ռուսական նորահայտ Magnish-ը փորձում է իր տեղը գտնել միջազգային շուկայում։ Երևան Ղարիբյան, Ժնևի միջազգային ավտոսալոնից, հատուկ Հորիզոնի համար։ Անցնենք եղանակի տեսությանը, Գագիկ Սուրենյանը այստեղ է եւ կներկայացնի եղանակային կանխատեսումները, խնդրեմ Գագիկ։ Շնորհակալություն, Քրիստինե։ Վաղը մեր հանրապետության տարածքում կրկին եղանակային պայմանները փոխվում են, ինչը շատ բնորոշ է մարտ ամսին։ Պատճառն այն է, որ Սերцоվի շրջաններից մեր տարածաշրջանին մոտենում է հերթական ցիկլոնը, նա այս պահին պատտվում է Ղրիմի տարածքի վրա եւ աստիճանաբար տեղաշարժվում է դեպի հարավարևելք։ Հարբանյակային լուսանկարի վրա դուք տեսնում եք նրա անպամացության գոտին, որը այս պահին գտնվում է Սերцоվի արևելյան ափերի մոտ։ Վաղը կեսօրից հետո այն կտեղաշարժվի արդեն Հայաստանի Հանրապետության տարածք եւ կծածկի գրեթե մեր բոլոր մարզերը։ Այսպիսով կեսօրից հետո շրջանների, զգալի մասում կարելի ասել բոլոր մարզերում կսկսվեն տեղումներ, լեռնային եւ նախալեռնային շրջաններում կտեղա ձյուն եւ միայն հովտային շրջաններում տեղումները կլինեն անձրևի տեսքով։ Եվ քանի որ պրոցեսը գալիս է հյուսիսարևմուտքից, այս մթնոլորտային ճակատը, որը ցուրտ է իր հետ բերում է արկտիկական ցուրտային հոսանքներ, որոնց ներխուժումը սկսվելու է կեսօրից հետո, ուստի վաղը կեսօրից հետո դեպի երեկո օդի ջերմաստիճանը կտրուկ կնվազի այսօրվա համեմատ մոտ 5-ից 7 աստիճանով։ Արցախում օրվա առաջին կեսը կանցնի առանց տեղումների, վաղը երեկոյան ժամերից կսկսվեն տեղումներ բարձրադիր գոտում ձյան տեսքով, ցերեկային ժամերին ջերմաստիճանը կտատանվի 10-ից 14 աստիճանի սահմաններում։ Վաղը կեսօրից հետո տեղումներ են սկսվելու նաև Սյունիքի մարզում, նախալեռնային եւ լեռնային բնակավայրերում կտեղա առաձյուն, իսկ հովտային շրջաններում տեղումները կլինեն անձրևի տեսքով։ Հովտային գոտում ցերեկը ջերմաստիճանը կտատանվի 14-ից 15-ի սահմաններում, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից -4 աստիճան է, ցերեկը 4-ից մինչև 9 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Վայոց Զորի մարզում կեսօրից հետո նույնպես սպասվում են տեղումներ, լեռնային շրջաններում կտեղա ձյուն, նախալեռնային հատվածներում տեղումները հիմնականում կլինեն անձրևի տեսքով։ Լեռնային շրջաններում ցերեկը ջերմաստիճանը կլինի 0+1 աստիճանի սահմաններում, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 0-ին մոտ է, իսկ ցերեկը 8-ից 9 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Գեղարքունիքի մարզում առավոտյան կամպի կեսօրից հետո բոլոր բնակավայրերում կսկսվի ձյուն, քամին կուժ գնանա մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Ցերեկային ժամերին մարզի գրեթե բոլոր բնակավայրերում ջերմաստիճանը կտատանվի 0-ից -3 աստիճանի սահմաններում։ Վաղը եղանակը կփոխվի նաև Կոտայքի մարզում, անպամացությունը կնկատվի արդեն առավոտյան ժամերից, կեսօրից հետո կսկսվեն տեղումները, լեռնային բնակավայրերում կտեղա ձյուն, նախալեռներում տեղումները սպասվում են հիմնականում թաց ձյան տեսքով, որովհետև ցերեկը ջերմաստիճանը դրական է +2-+4 աստիճան, իսկ լեռնային շրջաններում գիշերը -6 աստիճան է, ցերեկը 0-ին մոտ։
Արարատի մարզում այս գիշեր եւ վաղը մինչեւ կեսօր կանցնի առանց ստեղումների, կեսօրից հետո կամպի կսկսվի թույլ անձրև, օդի ջերմաստիճանը գիշերը +1-+2 աստիճան է, ցերեկը 7-8 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Նույնը նաեւ արմավիրում, կեսօրից հետո կսկսվի անձրև, օդի ջերմաստիճանը գիշերը 0-ին մոտ է, ցերեկը 6-7 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Հարագազոտնի մարզում կեսօրից հետո սպասվող տեղումները լեռնային շրջաններում լինելու են ձյան, իսկ նախալեռնային հատվածներում անձրևի, ձնախառն անձրևի տեսքով։ Լեռնային շրջաններում գիշերային ժամերին -10 աստիճան է, ցերեկը -2-3, նախալեռնային հատվածներում գիշերը -1 աստիճան է, ցերեկը 6-7 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Տավուշի մարզում ցերեկը կցրտի մոտ 5-7 աստիճանով, կեսօրից հետո սպասվում են տեղումներ, նախալեռներում կտեղա ձյուն, օդի ջերմաստիճանը նախալեռնային հատվածներում ցերեկը 4-6 աստիճան է, ցածրադիր գոտում 8-9 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Վաղ օրվա երկրորդ կեսին թազդյան տեսքով տեղումներ են կանխատեսվում նաև Լոռիում, գիշերը մարզում -1-5 աստիճան է, ցերեկը 2-5 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Շիրակում Ռուսադեմից կամպի, իսկ կեսօրից հետո կսկսվի ձյուն, սպասվում է բուք, առանձին հատվածներում մասնավորապես Աշոտսկ, Բավրա, Մարալիկ, Լանջիկ հատվածներում քամին կուժ գնանա մինչև 15 մետր վարքյան արագությամբ, գիշերը մարզում 10-11 աստիճան է, միայն Գյումրիի հատվածում է -6 աստիճան, իսկ ցերեկային ժամերին Գյումրիում կլինի մինչև 0+1, իսկ մյուս բնակավայրերում 4-6 աստիճան ցուրտ է կանխատեսվում։ Եվ Երևանում արդեն առավոտյան ժամերից կամպի, կեսօրից հետո դեպի երեկո կսկսվեն տեղումներ, բարձրադիր գոտում դրանք կլինեն հիմնականում թասցյան տեսքով, ցածրադիր գոտում կտեղա անձրև, գիշերային ժամերին մայրաքաղաքում 2-ից մինչև 3 աստիճան տաքություն է կանխատեսվում, իսկ ցերեկը 5-ից մինչև 7 աստիճան տաքություն է սպասվում։ Շնորհակալություն Գագիկ, այսօր այսքանը, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, բարի գիշեր։